Dadu. Adică, într-o lea ai pisule, Coco Jumbo. Eu ai spus-o. Andrei? Ինչ տպավորություն? Զվարճալի տպավորություն. Թողեց, իհարկե, Դադու խումբը, հատկապես շարժումները. Սուս ասել են աջ, աջ, ձախ, ձախ, առաջ, առաջ. Չգիտեմ, ես ինձ համար իհարկե այս երգը ռետրո չի, որովհետև ինչպես որ ծնվեց, այնպես էլ Փառք Աստծո մահացավ։ Այս ոճի երգը։ Բայց այն ժամանակ, որ ծորակներից, արտիստներից չէ, նման հիթեր ծնվում եւ շուտ սպառվում են, բայց ինքը ինձ համար ռետրո չի։ Իսկապես, ինչ որ վերաբերվում է ելույթին, շատ հետաքրքիր է, որ Համբիկը կարողանում է Eminem կարդալուց Eminem-ի նման լինի։ Բանի ժամանակ տեմբրային, այս սա հիշացրեց իհարկե այդ խումբը, որը որ այսինքն կարողանում է շատ ճիշտ ձայնը հոփոխական է MP3-ին, որպես ուսանող քեզ պետք է վերցնի, որովհետև ձայնը իսկապես շատ հետաքրքիր է, պարոդիայի առումով շատ հետաքրքիր լսվում է, բայց չգիտեմ երեխեք, մի տեսակ չէի սպասում ձեզանից այս ելույթը, լավ առումով, հա, չէ, իրենք լավն են, լավ, երկը մի փոքր
Ուրդելի է, այսպես չգիտեմ, երկը իր ոչով։ Լավ, շապիկը հավանեցիր եմ մի մեզ համբիկի։ Ինձ դուր եկավ, որովհետև իսկապես սա տարավ դեպի այն օրերը և շնորհակալություն վերջին վարկյանների համար, որտև ի վերջո դուք բերեցիք մի քիչ առաջ այդ հին օրերը և շատ ինձ համար ամեն դեպքում զվարճալի էր, ես ուրախ եմ, շատ ուրախ եմ և շատ լավ էր։ Բարի, Գոր, ինչ ապրեցիք դուք։ Նախ միջև անցնեմ Դադու խմբին, ուզում եմ ասեմ, որ այսօր Գարիկի բենեֆիսնա, քանի որ նա սկզբից Արխիմեդի բարերը, այսպես ասաց, նրան վերագրվեցին, հետո Ստանիսլավսկու, չի գիտես ինչու։ Ինչ շատ դուր եկավ, շատ դուր եկավ ամեն ինչը, իրավիճակը, տաբատը, կոշիկները, շորերը, պրիչոսկան, այլոպորտ, շարժումներ, այո, որովհետև իսկապես նրանք խփեցին թիրախին և ես հիշեցի մեր կուրսի աղջիկներին և մեր կուրսի տղաներին բոլոր, որոնք որ Կոկո ջամբոյի մեջ էին ապրում և իրանց կյանքն էր դա։ Գիտեք, ես երբևիցե չեմ հասկացել իհարկե այդ մարդկանց, որոնք որ միջև մար չեմ կատարել այդպիսի շարժումներ երբևէ, Գոր, Կոկո ջամբոյան։ Չէ, ես այն ժամանակվանից արդեն ճղած ջինսերով էի և ռոքենռոլի մեջ է ինձ թաղել, բայց ինձ թվում է, որ հոյակապ, այսպես ասաց, իսկականից մեզ հենց վերցեցին, շպրտեցին ռետրո, բերեցին հետ, ուղղակի ստեղ ուրիշ մի հատ փոքրիկ կամ մեծ խնդիր կա, ես չգիտեմ, ով է քվեարկում, եթե քվեարկեն իմ տարիքի մարդիկ և մի քիչ ավելի բարձր, ինձ թվում է, որ Դադու խումբը փրկված է, բայց այսօրվա երիտասարդությունը, ես չգիտեմ, կհասկանան, դա այս շուտկու յումորը, թե չեն հասկանա, բայց այն ինչ-որ արված էր աշխատանք, չսիրելով այս ոճը, չսիրելով այդ ժամանակաշրջանը երաժշտությունը, իմանալով, թե Գարիկը ինչքան դժվարությամբ է գտեց երգը, համոզելով երեխեքին, որ այսպես պետք է լիներ, կրկրօրինակելով շարժումներ անգամ, ոչ միայն միստր պրեզիդենտի, այլ մեր հայ հասարակության, որոնք որ դրանով ապրում և տարապում էին, միստնովա, որ ինձ դզեց։ Ահա, նայք մի ռետրո բարով տագործեց։ Հարգարժան խմբի ղեկավար։ Կարծում եմ ռետրոին վերաբերվող ելույթը պետք է իր մեջ կրի նպատակ, դիմացիներին տեղափոխելու են ժամանակաշրջանը, որտեղ այդ երգը ծնվել է և եղել է։ Այս դեպքում արտահայտվելուց ես հասկացա, որ այդպես էլ եղել է, ծափերից հասկացա, որ այդպես էլ եղել է։ Անդրեի ասացին ոչինչ, այդքան հիմա լուրջ մի վերաբերվեք, քանի որ միշտ փորձեցուց է տալիս, եթե որ ես Անդրեի մասնակցին մի քիչ լավ բան չեմ ասում, կապչունի հետո իմ մասնակիցը ոնց է ելույթ ունենում, ինքը լավ չի արտահայտում։ Այնպես որ շնորհակալություն, սիրելի Արթար, կոլեգաներ, Էմին է շտորակալություն, որ չուզեցար նեղաստեր Անդրեին։ Եթե նկատել եք, այնպես ինչպես, որ ես եմ ողջ եթերաշրջանի ժամանակ գովաբանել այս խումբը, անգամ դու քո խմբի մասին, այդ լավ կարծիքները չես ասել։ Դե ես հետ եմ ասում։ Մի խոսքով, իհարկե, ուղղակի մենք ինքներս մեր մասին կարծիքներ չենք ասում, անավանդ լավ, ինքնա գովեությամբ չենք սիրում զբաղվել։ Սակայն Անդրե, մի բան ասեմ։ Էմին էլ չէ, շատ լավ դու արտահայտվեցիր, բայց համել ոնց որ Անդրեին էլ չուզեցար նեղացնես։ Չէ, ես երեխեքին չեմ ուզում նեղացնել։ Դու երկու ափերի վրա աշխատեցիր։ Դա մազերը ցիրուն է, մի խոսքով։ Իսկ Գորից գոհես։ Գորի արտահայտվելի։ Շատ հավես եմ ճիշտ։ Մի խոսքով, եթե հիմա մենք չհանդարտեցնենք նրանց վեճը և խոսակցությունը կտևի շատ երկար, Գարի, ասա։ Դադուին էլ ասեմ, որովհետև մեզ համար մենք հիշում ենք այս կերպարները և հեշտ է պատկերացնել, իրենք քանի որ չեն հիշում, չեն եղել, իրենց համար դժվար էր ամեն ինչի մեջ մտնելը, բայց արդյունքը հրաշալի 90-ականների դախ վիճակը կար, շատ դուրս եկավ, ապրեք, շատ ապրեք, Դադու։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ X-Factor-ի սկզբում Դադուի անվան հետ կապված Գարիկը շնորհակալություն էր հայտնում իր կոլեգային, իսկ հիմա նրանք մի սենց ամում մի միանց, սա էլ է լինում X-Factor-ի շրջանակներում։ Ինչև է, ես ուզում եմ ասել, որ երկու ազգանունների միաձուլումից ստեղծվեց հրաշալի դուետ, Դադու, իսկ ձեր ձայների շնորհիվ կստեղծվի նաև նրանց երաժշտական հաջորդականությունը մեր գալա համերգներին։ 02, Դադու, քվեարկում ենք նրանց օգտին, որ տարիքում էլ չլինեք, դուք, սիրելի հեռուստադիտող,
իմացեք, որ այն ինչ արեցին նրանք շատ հետաքրքիր է, շատ հումորով ու շատ լավ. 02, դա դու!